Ինչ է ապաշխարությունը։ Ապաշխարությունը հունարեն մետանոյա բառն է, որը նշանակում է մտքի նորոգություն, ընթացքի փոփոխություն։ Երբ Պետրոսին ասացին, թե ինչ պետք է անենք, նա ասաց. Ապաշխարեցեք, փոխեք ձեր ընթացքը։ Իսկ ինչպես փոխենք մեր ընթացքը։ Սրա մասին Պողոս Առաքյալը շատ դիպուկ խոսում է Կողոսացիներին ուղված իր նամակում։ Այնտեղ կարդում ենք. Բայց հիմա դուք էլ դեն նետեցեք այդ ամենը, բարկություն, ցասում, չարություն, հայհոյություն, քանի որ ձեր վրայից հանել եք հին մարդուն, եւ հակեք նոր մարդուն, որ նորոգված է գիտությամբ։ Ասում է, մոռացեք ձեր հին կյանքը եւ դարեք նոր մարդ։ Հենց սա է մեր մտքի նորոգությունը եւ ընթացքի փոփոխությունը։ Հենց սա է ապաշխարությունը, դառնալ նոր մարդ։ Ընթացքի փոփոխությունը դա ոչ թե ուրիշ ընթացք ընտրելն է, այլ գնալը մեր ընթացքին հակառակողությամբ։ Գողություն անողին ոչ միայն ասում է, որ մի գողացի, այլ նաև ասում է օգնիր այն մարդկանց, ովքեր որ կարիքի մեջ են։ Հենց սա է մեր ընթացքի փոփոխությունը։ Այսպիսով ապաշխարությունը դա մեր մեջի հին մարդուն մոռացնելն է, նոր մարդ լինելն է։ Ապաշխարած մարդը կարող է իր ընթացքում ընկնել մեղքի մեջ։ Սակայն ինչպես ճանապարհին ընկնելուց ենք կանգնում, մաքրում մեր զգեստ ու առաջ գնում, նույն կերպ էլ հոգևոր կյանքում։ Ընկնելուց չպետք է մնանք ընկած եւ ասենք, որ Աստված էլ մեզ չի ների, այլ պետք է կանգնենք, մաքրենք մեր մեղքերը եւ շարժվենք առաջ։